Մենք եկել ենք, որ փրկենք, ինչպես փրկեցինք Հայաստանը, ինչպես փրկեցին Արցախի այսօրով մեր պարլամենտական ընդդիմությունը ոչ ֆունկցիոնալ է։ Որ ուժին կընտրեիր, եթե օրինակ վաղը լինեին ընտրություններ։ Ինձ առաջարկ անել պետք չէ, ես կանեմ առաջարկ, եթե կարիքը լինի, որ քաղաքական ուժին ես ընտրեմ։ Մարդկանց երեխեքին էին տանում։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը մնա այնքան, մինչև կգտնենք լավագույն տարբերակին։ Բայց Սերժ Սարգսյանն էլ է պոպուլիստ եղել, Լևոն Տեր-Պետրոսյանն էլ է պոպուլիստ եղել։ Մենք ինչ կարող ենք եզրակացնել, որ Նիկոլ Փաշինյանը ստացվում է ամենադուխովն էր իրականում։ Հանրության մեջ մտահոգություն կա, որ պարոն Թաթոյանը այնքան էլ վճռական չէ ու տեսնենք։ Բացառում ես այն տարբերակը, որ կարող է Նիկոլ Փաշինյանը համագործակցել նախկինների հետ։ Instagram-ում ու TikTok-ում մեր ընդդիմությունն ու իշխանությունն է ապրում երիտասարդությունից բողոք։ Տրամաբանությամբ, այսինքն ժողովրդին էլ է հանձնելու ի վերջո մի օր, որովհետեւ մի օր կասես ժողովուրդ հայ, անգետ, տգետ, բան, ոչ մի բան չգիտի։ Ողջույն, այսօր հաղորդման նկարահանումները տեղի են ունենում ինձ համար շատ խորհրդանշական օր նոյեմբերի 3-ին։ Հիշեցնեմ, որ 2017 թվականի նոյեմբերի 3-ին ավարտվեց իմ ապօրինի կալանքի ժամկետը։ Նշեմ նաև, որ ես հետապնդվում էի նախկին իշխանությունների կողմից, քանի որ հետաքննում է եւ անդրադառնում է ադրբեջանական կապիտալով բանկին, պայքարում է այդ բանկի գործունեության դեմ, տեսնելով բազմաթիվ անվտանգության խնդիրներ, որոնք այսօր կարող եմ ասել, որ կային։ Տարօրինակ է իհարկե թե ինչու էին հենց նախկին իշխանությունները ինձ հետապնդում ադրբեջանական կապիտալով բանկի դեմ պայքարի համար, այդ հարցին կանդրադառնանք մեկ այլ օր, սակայն այսօր ինչու հիշեցի նաև այս մասին, որովհետև իմ հյուրն է IT ոլորտի տվյալների վերլուծաբան, հասարակական գործիչ, խոստումնալից երիտասարդ Սամվել Աշոտյանը։ Ողջույն Սամվել։ Ողջույն։ Շնորհակալ եմ, որ համաձայնվեցիր հյուր գալ ինձ եւ ամենաառաջին հարցը, եթե նախկին իշխանությունները որևէ մեկին կալանավորելու, հետապնդելու համար ժամանակ էին ծախսում, իրենց նեղություն էին տալիս, գործ էին սարքում, հա, փաստեր են նաեւ կեղծում, մոնտաժում, հիմա ուղղակի կալանավորում են, չես վախենում կալանավորվելուց։ Ոչ, կալանավորվելուց չեմ վախենում, ողջույն, ես եմ շատ ուրախ հյուրընկալվել ձեզ։ Այսպիսով կալանավորումից վախենում թե ոչ, քանի որ մաքուր հետագիծ ունեմ, մասնավոր ոլորտում եմ աշխատում ու ընդհանուր առմամբ օրինապահ քաղաքացի եմ, ինձ կալանքի տանելը կարծում եմ այնքան էլ հեշտ չի լինի։ Բայց ինչ կապ ունի դա։ Ես համաձայն եմ, որ դա կապ չունի, պարզապես Գիտեք, այստեղ մի հարց կա, քանի որ ես հարթակներ եմ վարում, ինչպես արդեն կարծում եմ շատերը կիմանան, շատերի համար նորություն կլինի, իմ հարթակներով բավականին մեծ հարցերի եմ անդրադառնում, բավականին լավ ընթանում է գործունեությունս, այսինքն բավականին շատ մարդ է ներգրավված, լսարան ունեմ մեծ ու այսպիսով ինձ կալանքի տանելը այնքան հեշտ չի լինի, որքանով որ այսօր կալանքի են տանում այլ անձանց, քանի որ եկեք ոնց որ ուղիղ խոսենք, կալանքի տանելու համար մարդուն, թեկուզ եւ առանց հիմք, թեկուզ եւ եթե որոշակի հիմքեր կան, հասարակական որոշակի տրամադրվածություններ են անհրաժեշտ։ Դու կարծում ես, որ եթե հանկարծ, նո աստված մի արածցե, եթե որոշեն քեզ հետապնդել, այդ քո լսարանը կգա եւ կաջակցի քեզ։ Չգիտեմ որքանով կաջակցի, կարծում եմ որոշները կաջակցեն, որոշները ոչ այնքան, սակայն բավականին մեծ հնչեղություն ու լսելիություն կստանա։ Այսպիսով հասարակության մեջ հարցեր կառաջանան այս մարդուն ինչի համար։ Կառաջանան, հետո կմոռանան։ Դա կտևի ու հնարավոր է։ Այստեղ արդեն գալիս է ոնց որ այդ ավելի այսպես ասենք, ինձ ավելի հարազատ աջակիցների, ինչպես նաև այս ոլորտում են մարդկանց, ովքեր նույնպես լսարներ, իրենց սոլիդարության խնդիրը, այսինքն եթե նրանցից որևէ մեկին ինչ-որ փորձեն վնաս հասցնել կամ տանել կալանքի անհիմն, օրինակ ես կփորձեմ պաշտպանել նրանց, ես ինքս կբարձրաձայնեմ, կարծում եմ այստեղ ոլորտի սոլիդարության հարցն էլ կա։ Չեմ բացառում, որ հնարավոր է, չեմ էլ վախենում դրանից իհարկե, բայց հնարավոր է, ինչու ոչ։ Եթե հույսը սոլիդարության վրա է ոլորտի ներկայացուցիչների եւ հասարակական աջակցության, ես կարծում եմ, որ մենք վերջին շրջանում տեսնում ենք, հա, բազմաթիվ հայտնի մարդիկ կալանավորված են, թեմի առաջնորդներ ունեն կալանավորված, լուրջ բարերար ունեն կալանավորված, ով երկար տարիներ շարունակ աջակցել է, օգնել է Հայաստանին։ Այո, կա բնականաբար աջակցություն, բայց իշխանությունները կարծես թե
իրենց հետաքրքիր չի, որքանով է հասարակական հնչեղություն առաջացնում։ Ես համաձայն չեմ այդ մտքի հետ, որ իրենց հետաքրքիր չի, իրենք կարող են ցույց տալ, որ իրենց հետաքրքիր չի, բայց իրենց շատ հետաքրքիր է դա ու հենց դրա համար էլ իրենք օրվա իշխանության մեջ շատ լավ, այսպես շատ ուժեղ հնարքներ ունեն, իրենք քարոզչության վարպետներ են գալի ասել ու արժեզրկելու վարպետներ են։ Երբ որ հարցը գալիս է, որ հասարակական հնչեղություն ինչ-որ բան պիտի ստանա, նրանք սկսում են արժեզրկել այդ հարցը, այսինքն հասարակության աչքին փորձում են փոքրացնել դա։ Օրինակի համար դուք ասում եք բարերարի են ձերբակալից, իրենք կգան կասեն, որ նա ընդհանրապես օլիգարխ էր, նա Ռուսաստանի մարդն էր եւ այլն ու այս ձևերով քարոզչությամբ արդեն ավելի կփոքրացնեն խնդիրը։ Երբ որ եկեղեցուն հարցը կհասնի, երևի բոլորս էլ տեսել ենք ազգային ժողովում այդ խայտառակ կադրերը, թե ինչ կերպ է իրեն պահում, այսպես կոնկրետ հոգեկան խանգարում, հոգեկան շեղում ունեցող մարդու պես է պահում իրեն երկրի ղեկավարը, խոսելով եկեղեցու մասին, չգիտեմ, շատ վիրավորական, սեմացնող բառեր օգտագործելով նրանց հասցեին կամ անգամ օրինակի համար նայեք շատ հայտնի տեսանյութը, որ աֆիլացվում է սրբազաններից մեկի հետ, հենց դրա արտահոսքը կազմակերպելը, սա քարոզչական հնարքներ են, որոնք փորձում են հասարակության գոնե թե նեյտրալ մասին, ովքեր կարող են ինչ-որ ավելի ակտիվ դիրքորոշում ընդունել, նրանց հեռացնել այս process-ներից։ Բայց մարդիկ ասում են, մենք եկել ենք, որ մաքրազերծենք եկեղեցին, մենք տեսեք շատ վատ վարքով, բարքով մարդիկ են եկեղեցում, այսքան տարի եղել են եկեղեցում եւ մենք եկել ենք, որ փրկենք, ինչպես փրկեցինք Հայաստանը, օրինակ։ Ինչպես փրկեցին Արցախը երևի։ Այո, համարում ես, որ համարում ես, որ 2018-ին եղել է հեղափոխություն։ Որոշ չափով այո, որոշ չափով։ Իսկ որոշակի չափով ոչ, քանի որ այսպես շատ են կարծիքները այդ գործընթացների շուրջ 2018 թվին տեղի ունեցած, ուզում եմ նշել, որ ես ինքս մաս եմ կազմել, այսինքն ժամանակ բանակից, այո, բանակից նոր եմ զորացրված եղել ու մասնակցել եմ, մինչև այն պահն եմ աջակցել հեղափոխությանը, երբ որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց կամ Հայաստան կամ ես կլինեմ վարչապետ կամ Հայաստանի Հանրապետությունը վարչապետ չունենա, մինչև այդ պահը ես աջակցում եի հեղափոխությանը, որից հետո արդեն այսպես դա ճիշտ ասած ժամանակ մի քիչ փոքր էի, մի քիչ ավելի քիչ պատկերացում էի բանը, բայց զգում էի, որ մի բան սխալ է այստեղ։ Դրանից հետո արդեն երևի 1 ամիս անց ինչ նրանք եկան իշխանության, տեսնելով թե ինչ է կատարվում ու նաև շատերին ճանաչելով հենց այդ փողոցային պայքարի տարիներից, արդեն հասկացա, որ ամեն բան այն չէ։ Ինչ վերաբերում է հենց եկեղեցուն, մենք կուզեի այս թեմայով էլ խոսել, գիտեք, այսպեսի խոսակցություն գնաց, երեք բան էի դրելի մեջում, ուրեմն ասում էի, այսպեսի բավական մեծ հնչեղություն չէ ստացա, որ ասում են օրինակ ինչ-որ մետալ ռոք խումբ է գալու, սատանիստի անուն կպցրեցին, չգիտեմ, երիտասարդները Հելոուին են նշում, սատանիստական տոները նշում են, ինչպես ասում են, հա, բայց օրինակ դու բավականին երիտասարդ ես, ըստ քեզ, գիտեք, ես կարծում եմ, որ դա կապ չունի ախր ինչ սատանիստներ, հասկանում եք, դրանով միայն երիտասարդությանը վանում եք, որովհետև երիտասարդության դուր է գալիս ռոք երաժշտությունը, դա երաժշտություն է։ Ես կարծում եմ, որ մուղամը, որ լսում են մարդիկ, այդ նույն մարդիկ, ովքեր որ բողոքում են բան մետալ ռոքից ու մուղամ են լսում ադրբեջանական, երևի իրենք պետք է չխոսեն ընդհանրապես, գիտեք, որովհետև մի խոսքով հասկանում ենք, էլի ինչի մասին է խոսքը, իսկ երաժշտությունը ինքը արվեստ է, ինքը ճաշակի խնդիր է, ով ինչ ուզի ազատ է լսելու, սատանիստ զուտ անվանել է, չասած, որ հենց մետալ ռոք երաժիշտներ կան, ովքեր հենց քրիստոնեական այդ թեմայով են երգում Ամերիկայում կամ օրինակ հենց Ամերիկայում, որտեղ հիմնականում այդ փոփ մշակույթի մասը այսպես ասենք այդ Հելոուին տոնը աշխարհի ամենամեծ քրիստոնեական համայնքն է։ Հիմա մենք այդ աշխարհի ամենամեծ քրիստոնեական համայնքին ու համատարած է նշվում Ամերիկայում, կոչում ենք սատանիստ, ես չեմ հասկանում էլի դրա իմաստը ու դրանով ես կարող եմ ասել, որ եթե դա դուր է գալիս երիտասարդության, թող ուրախանան, որովհետև այդ երիտասարդության մեջ օրինակի համար շատ են սիրում բոլորը շահարկել պատերազմում կռված մարդկանց անունները, շատ պատերազմում կռված մարդիկ կան, որ Հելոուին են ուզում նշել։ Ինչ կարիք կա անընդհատ այդտեղ քիթը խոթելու ու հենց դա էլ խնդիր է դառնում, որ դու շատ հետաքրքիր թեմայի ես բերում այս խոսակցությամբ։ Տես իրականում կա շատ ծայրահեղական մոտեցում հայ հասարակության մեջ, մասնավորապես քաղաքական ուժերի, այսինքն եթե խոսում ենք ազգայինի մասին, ազգայնականի մասին, վերջ մերժում ենք մնացած ամեն ինչ, ինչը որ կապ չունի ազգայնականի հետ։ Եվ երկրորդը, եթե խոսում ենք մոդեռն մշակույթի, մոդեռն կյանքի մասին, ճակերտավոր մոդեռն, մենք ի նկատի ենք ունենում այն ամեն ինչը հայկական չի։ Այնինչ այս երկուսը կարելի է համատեղել։ Միանշանակ։ Ըստ քեզ, մեր քաղաքական ուժերից, մասնավորապես ընդդիմադիր ուժերից, որոնք են որ կարողանում են երիտասարդությանը լինել գրավիչ երիտասարդության համար, խոսել ինչ որ բաներ, որը երիտասարդը կհասկանա, կընկալի։ Ոչ մեկը։
Ոչ մեկը։ Գիտեք, այստեղ հարց կա, որ այ մենք խոսում ենք մշակույթը դինամիկ բան, ինքը քարացած չէ, ու եթե օրինակի համար երիտասարդները Հելլոուին են նշում, դա չի նշանակում, որ իրենք ազգային մշակույթ չեն ընդունում, չեն ընկալում կամ քրիստոնյա չեն եւ այլն, հենց այստեղ է խնդիրը, մեզ լավ նշեցիք, որ այս հակադրությունների մեջ են անդադ գցում, ու երևի այդ մարդկանց տեսակն է այդպեսին, որովհետեւ իրենց համար ոնց որ մեր քաղաքական դաշտում տենց ամեն մեկը իր համար ինքը ճիշտ է, այսպես բոլորը ինչ-որ մարգինալացված են, ու մնացած բոլորը ինչ-որ չգիտեմ սխալ են, վատն են եւ այլն, չնայած որ այսպես մի քիչ խորանաս ամեն մի քաղաքական ուժի տակ, sense մի ահագին հետաքրքիր պատմություններ ու բաներ էլի կգտնես ու անգամ որ գաղտնիք էլ չէ, էլի բոլորս գիտենք ոնց որ մեր պետությունը որ այս վիճակում է հայտնվել, դա միայն Նիկոլ Փաշինյանի ձեռքբերումը չէ, ճակերտավոր ձեռքբերումը չէ, էլի։ Այ այստեղ ավելի փորձենք խորացնել այս թեման, ես տեսնում եմ քո տեսանյութերը, դու միշտ անդրադառնում ես հենց Նիկոլ Փաշինյանի սխալներին։ Ինչն է պատճառը, որ օրինակ ընդդիմությանն էլ չես անդրադառնում, քանի որ դու չես համարում, որ ընդդիմությունն էլ է մեղավոր նրանում, որ այսօր մենք ունենք Նիկոլ Փաշինյան, դեռ ունենք։ Այո, իհարկե, որ ինքը եկավ դրանում էլ է նախկիների տաները մեղավոր, որ նա մինչ այսօր մնացել է դրանում էլ է նախկիների տաները մեղավոր, սխալ կլինի ասել, որ ընդհանրապես չեմ անդրադառնում, քանի որ ժամանակ առ ժամանակ նրանց անդրադառնում եմ, ագին ժամանակ իհարկե կոնկրետ հենց իրենց համար իրենց նվիրված վիդեոներ չեմ անում, բայց օրինակի համար խոսքի մեջ եթե ես խոսում եմ օրինակ ասում եմ որ իշխանությունները հովանավորում են ինչ որ այսպես փողոցային բարքերի տեր մարդկանց նրանք ծեծում են մարդկանց եւ այլն ու ավելացնում եմ իսկ ինչ է փոխվել նախկինների օրոքել էր նույնը այսինքն ինչով եք տարբերվում դուք նախկիններից այդտեղ ես անդրադառնում եմ նախկիններին այնպես չի ասին վերաբերմունքը որևէ կերպ թաքցնում եմ կամ կաշկանդվածությունն եմ նրանց չանդրադառնալու այստեղ հարցը ուրիշ տեղ է ես կարծում եմ որ այսօրով օրինակ ինձ շատ են գրում մեկնաբանություն մի օր էլ նախկինների թալանից խոսա եթե նախկինների թալանը տեղի ունեցել 10 տարի առաջ իսկ այսօր մեր քթի տակ թալան է տեղի ունենում ամենաուղիղ ես դնեմ 10 տարի առաջվա թալանից խոսեմ դա ինչ արդյունք է տալու նախկինների նախկին գործունեությանը բնականաբար կարծում եմ իմաստ էլ չունի անդրադառնալ որովհետև եթե այդ գործունեությունը լավը լիներ չէր լինի այսօրը չէր գա բայց նախկինների այդ նախկիններ բառը ես ինքս էլ չեմ սիրում ուղղակի ձևակերպում է շատ ծեծված է ես արդեն ընդդիմության անդրադառնանք խորհրդարանական ընդդիմությանը իրենց ներկայի քայլերի մասին ինչ կասես որպես ընդդիմություն մի կողմ թողնենք ինչ են արել ինչ արել են լավ են արել վատ են արել իրենք գիտեն ոչ ֆունկցիոնալ կգնահատեմ այսօրով մեր պարլամենտական ընդդիմությունը ոչ ֆունկցիոնալ է ինչից էլ մեր ողջ պարլամենտն է ոչ ֆունկցիոնալ դառնում քանի որ ֆունկցիոնալ պարլամենտը պետք է երկու կոմպոնենտ ունենա հաշվետու իշխանություններ ու ընդդիմություն, որը անընդհատ ճնշում է գործադրում իշխանության վրա, որ հաշվետու մնա։ Այսինքն գործադրում են ամբողջ օրը կռիվ են անում Նիկոլ Փաշինյանի հետ, դավաճան են ասում, հիմա էլ չեն ասում իհարկե, բայց ինչ որ ամպագորգոր ելույթներ են ունենում, վրթովում են, ջղայնանում են, ծեծում են իրար։ Իսկ ես լսել եմ, որ չգիտեմ ինչքան ճիշտ մի անգամ լսեցի, կարծեմ իշխանականներ ասեց, թե ընդդիմադիրը այս պահին չեմ իշի, բայց հարցնում էին, որս ազգային ժողովի դահլիճում իրար ծեծում, իրար այսպես հայհոյում եւ այլն, ոնց եք իրար հետ շփվում դահլիճից դուրս, շատ նորմալ, իրար բարևելով, իրար հետ զրուցելով, հարցներով ինչպես եք եւ այլն, այսինքն, չգիտեմ, չեմ կարող ասել ինչքանով է դա ճշմարտություն, ինչքան ոչ, բայց ինձ թվում է, որ ամենայն դեպս ճշմարտություն է, գիտեք, այ խնդիրը ստեղ է, նայեք, եթե օրինակի համար մենք բոլորս գիտենք, որ անիֆի խայտարակ կոռուպցիոն դեպքեր կան, որոնց հետ աֆիլացված է, ուղիղ աֆիլացված է Տիգրան Ավինյանը, ով կարծեմ մեկ անգամ է ընդհանրապես այսպես հարցաքննվել, որ ամբողջ երկիրը գիտի, որ Տիգրան Ավինյանը կոնկրետ լավ արագ հարստանում է, նոր առանձնատները գնում եւ այլն, ու երբ որ դու նայում ես, որ երբ որ ընդդիմադիրները մտնեք շատ բավականին գեղեցիկ խոսքով, բավական պատրաստված ընդդիմադիրներ ունեն, հիմնականում կին ընդդիմադիրներ, երևի գիտեք ում մասին եմ խոսում, նրանք դուրս են գալիս շատ հաճախ խոսում են անիֆի մասին, ասում են օրինակ անիֆով այսպես Անիֆով մսխվել է 25 միլիարդ դրամ, մեկ էլ դուրս են գալիս են մյուսները, ու ասում են դուք պետքա խոսակ մսխելուց ու պատմում են, ասում են դե հարցրեք օրինակի համար ձեր ղեկավարի որդուն, ոնց ինքը այդքան արագ հարստացավ, ոնց ինքը այդպիսի բիզնես տաղանդներ ունի, հասկանում եք, ու այստեղ դառնում է այն կարգին հաղորդման 1993 բոշա փչացած պատմությունը, որում ժողովուրդը այսպես նայում է ու երկուսն են հաստատի թեման նորացում է գնում է նորից ու այդտեղ ասեմ ոչ ֆունկցիոնալությունն է գալիս էլի ազգային ժողովի օրինակի համար եթե գոնե մեկ
ոչ ոքի հետ չաֆիլացված նոր ընդդիմություն առաջանար, ով որ նույն հարցերը կկարողանար հարցադրել, նույն բանը այդ հարցերը տար, ընդունենք Նիկոլ Փաշինյանին, այսքան ողբալի վիճակ չէր լինի, նախ այն պատճառով, որ չէին կարողանա դուրս գալ ասել, բա դուք էլ ես ինչն եք արել, բա դուք էլ են ինչն եք արել, ու այդ պատմությունը նույն չէր դառնա այդ կարգին հաղորդման, ինչպես ասեցի, ու ամեն ինչ ավելի լավ կգնար։ Բանն էլ մարդիկ էլ այդքան զզվանք չէին ապրի նայելով ազգային ժողովի եթերները, որովհետև ես հստակ կարող եմ ասել, հա մարդիկ զզվանք են ապրում ու ընդհանրապես բոլոր հարցախույզներն էլ ցույց են տալի, որ Հայաստանում ամենացածր վարկանիշ ունեցող ինստիտուտը դա ազգային ժողովն է։ Սամվել, մենք հաճախ խոսում ենք հասարակության շրջանում, հա, շատ է բարձրաձայնվում այդ հարցը, որ պետք է նախկինները, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը պետք է հեռանան քաղաքականությունից։ Ես վստահ կարող եմ ասել, որ նիկոլական չես, հա, տեսնելով քո գործունեությունը, տեսնելով թե դու ինչ ես անում, բայց միևնույն ժամանակ դու սերժական ես։ Ոչ, իհարկե։ Քոչարյանական ես։ Ոչ մեկի կողմից ես, այսինքն այս բայի դու ոչ մեկական ես։ Որ ուժին կընտրեիր, եթե օրինակ վաղը լինեին ընտրություններ։ Դուք ինձ դժվար հարց եք տալիս իրականում, այս բահի դրությամբ եթե դուք հարցնում եք ում եմ համակրում, ում եմ հարում եղած քաղաքական դաշտում, ես բոլորի մասով հարցեր ունեմ։ Կոնկրետ բոլորի մասով հարցեր ունեմ։ Այսինքն ոչ մեկին, այսպես կարող ես։ Այս բահի դրությամբ ոչ մեկին։ Ես սպասում եմ իրենց գործունեությանը առավել ակտիվ, քանի 26-ը մոտենում է, ինձ թվում է ընդհանուր առմամբ հանրությունն էլ կսկսի առավել ակտիվ հետևել մարդկանց գործունեությանը, ինչ որ ուժերի գործունեությանը, ես մի բան կարող եմ ասել, որ այս ընթացքում բազմաթիվ քաղաքական ուժերից ինձ տարբեր տեսակի առաջարկներ են եղել, համագործակցելու, նյութական առաջարկներ եւ այլն, որոնք ես բոլորը մերժել եմ, եթե ինչ որ մեկի։ Ոնց է ֆինանսավորվում, ոնց ես ապրում։ Աշխատում եմ։ Ես IT ոլորտում եմ աշխատում, ունեմ լավ աշխատանք, լավ վարձատրվում եմ իմ աշխատանքով, ու ի սկզբանե, երբ որ ես իմ հանրային գործունեությունը սկսում էի, անկեղծ ասած ես կարող էի շատ ավելի վաղուց սկսած լինել, քանի որ ոնց որ իմ, այսպես ասեմ, խոսքի ոճը, այսպես ասեմ, այդ ինչ որ տեքստեր կազմելու հմտությունները, ամեն ինչ, ինչի ես ինքս եմ անում, այդ 0-ից մինչև ամեն բան նկարել, մոնտաժ եւ այլն, ես ինքս եմ անում, այդ առաջ էլ կարող եմ, բայց խնդիրն ինչ էր, որ ես չէի սկսում, խնդիրը նրանում էր, որ ես այդ լավ աշխատանքս էի փնտրում, որ ինձ կապահովի, ու երբ որ ես գտա, սկսեցի կայանալ հենց այդ ոլորտում, իմ կրթությունը ստացա, սկսեցի դասավանդել համալսարան, ես հասկացա, որ ես պատրաստ եմ հենց ներկայանալ իմ ազգին, այսպես ասենք։ Բա որ է նպատակը, որովհետև շատ մարդիկ գուցե չհասկանան, հա, այս մարդը ինչ որ բան, ինչի համար, ուզում ես քաղաքական գործիչ դառնալ։ Անկեղծ ասած, այսպես որ ասեմ, դա նպատակ է, ոչ էս պատահաբար այդպես է ստացվում, այսպես ասենք, գործունեության արդյունքում ինչն է պատճառը, քանի որ ես ինքս թե կրթությանը բերումով իմ, թե գրքեր կարդալով, ուսումնասիրելով հաջող պետությունների պատմությունները եւ այլն, այսպես շատ ինստիտուտներ ուսումնասիրելով, ես հասկացա, թե ինչն է պատճառը, խորքային պատճառը, որ Հայաստանը այս վիճակում է հայտնվել, ես հասկացա, թե որն է խնդրի լուծումը, թե ինչպես կարելի է տեսականորեն Հայաստանը այս իրավիճակից դուրս հանելու տեսլականը իմ ստեղծեցի։ Ու այդ տեսլականով ես հասկացա, որ պետք է ինչ որ կերպ լսելի դառնալ, իմ կարծիքը լսելի դարձնել։ Նաև մի խնդիր էլ կար, քանի որ ես շատ վաղուց շատ դեռ ասությունից առաջ էլ հետաքրքրված էի քաղաքականությամբ։ Այսպես ասում եմ, որ եթե դու քաղաքականությամբ հետաքրքրված չես, քաղաքականությունը չէ քեզանով հետաքրքրված, շատ վաղ տարիքից քաղաքականությունը հետաքրքրվել էր ինձանով, այսպես ասենք, ու այդ process-ների մեջ լինելով արդեն անընդհատ արդեն տասնյակ տարիներ, արդեն եւի 15 տարի, այսպես ասենք, ես նույն խոսքերն էի լսում, նույն բաները, նույն մարդկանցից, ես հասկացա, որ ինչպես ես եմ հոգնել, այնպես էլ հանրությունն է հոգնել ու նոր թարմ խոսքի կարիք կա։ Ինչ առաջարկ ես պետք է անի քաղաքական ուժը, որ դու օրինակ համաձայնվես իրենց հետ համագործակցել։ Ինձ առաջարկ անել պետք չէ, ես կանեմ առաջարկ, եթե կարիքը լինի, որ քաղաքական ուժին ես ընտրեմ։ Իմ առաջարկը կլինի հստակ, եթե դուք եք ուզում ռեֆորմներ, եթե դուք եք ուզում փոփոխություն ու այս ամեն ինչի։ Փոփոխություն, տես հիմա փոփոխություն բառից մարդիկ վախենում են, որովհետև 2018-ին էլ էին ուզում փոփոխություն, արեցին փոփոխություն, եղավ այն ինչ եղավ։ Հիմա փոփոխություն բառը լսելուց արդեն ներքին մտավախություն է առաջանում, չես կարծում։ Հա, միանշանակ այստեղ անձերը կապ ունեն, ես այսպես ասեմ, քանի որ 2018 թվականին եկեք ընդունենք, որ մի քիչ էյֆորիան էր, շատ մարդկանց այսպես ադեկվատությունն անջատված էր, մարդիկ էմոցիաներով էին շատ առաջ շարժվում, իսկ Նիկոլ Փաշինյանը շատ այսպես վիրտուոզ մանիպուլյատոր է, կարողանում է մանիպուլյացնել մարդկանց զգացմունքներով։ Ու
adekvat հարցեր տվողները այսպես լուսանցք էին ուղված։ Մեր հասարակությունը իրականում մենք մեր հանրությանը մի քիչ այսպես մի աչքով ենք նայում, չենք թերագնահատում ենք, բայց այս բոլոր աղետները, որոնց միջոցով անցավ հանրությունը, ես կարող եմ ասել մեծապես բավականին զարգացրին նրան, կրթեցին նրան այն առումով, որ ավելի ուշադիր են լինելու։ Այդ փոփոխությունները, որ ես ասում եմ, մարդիկ պետք է ուշադիր լինեն, իրենք պետք է լսեն, որն է մեր փոփոխության առաջարկը։ Դե նույն հանրապետական կուսակցությունը մեղադրում է ժողովրդին, ասում է ինչն էր վատ, մինչև 2018 թվականին ընտրակաշառքել չի եղել, օրինակ։ Վատ էին ապրում ըստ քեզ։ Այո։ Ինչով էին վատ ապրում, Արցախը կար։ Լսեք, այսպես ասեմ, գիտեք, խնդիրը նրանում է, որ մշտապես էլիտաները կտրված են եղել հանրությունից։ Ես օրինակի համար ինքս գյուղից եմ ու ես գիտեմ, ես ինքս իմ փորձով էլ գիտեմ աղքատությունն ինչ բան է։ Ընդհանուր առմամբ ես նաև տեսել եմ, թե ինչքան տարածված է աղքատությունը, մինչև օրս աղքատություն կա։ Ես կարող եմ տվյալներ բերել, քանի որ ես տնտեսագիտության նաև ասպիրանտ եմ, թվերի հետ եմ աշխատում, դե տվյալների վերլուծաբան եմ։ Ես կարող եմ թիվ բերել վերին շեմից ցածր, աղքատության վերին շեմից ցածր է ապրում Հայաստանի 42.6% բան հասուն բնակչության, այսինքն դուրս է գալիս Հայաստանը ունի 1 միլիոնից ավելի։ Բայց անեք Նիկոլ Փաշինյանը ասում է, որ հռոմ են գնում, հանգստանում են, դե տեսեք, էժան չվերներ կան։ Ես էլ կարող եմ ինձ դա թույլ տալ։ Այսինքն IT ոլորտի մարդիկ կարող են թույլ տալ ու հիմնականում ես կարող եմ ասել, որ այդ ոլորտից են, որովհետև այնտեղ են եկամուտները բարձր ու արագ աճում են, ֆինանսական ոլորտում են արագ աճում են, բայց մենք կարող ենք արդյոք զուտ հռոմ թռնելու հնարավորությամբ գնահատել, որովհետև կան բարձր եկամուտ ապահովող ոլորտներ, ավելացված արժեք ապահովողներ ու կան մնացած բոլոր մարդիկ, մենք իրենց լուսանցք մղենք, ասենք դե լավ էս մի քանի հոգին գնում են հռոմ, եկեք դուք էլ դիմացեք, հա ձեր երեխեքն է թող։ Դե մի քանի հոգի չեն, հիմա վիզերը բավականին շատ թռիչքներ է բացել, գրեթե ամեն օր թռիչքներ գնում են։ 50,000 մարդ IT ոլորտում զբաղված է, դա solid թիվ է։ Ամռանը Սևան են գնում հանգստանալու, դա չի խոսում բարեկեցություն։ Հա, ամռանը միշտ են մարդիկ Սևան գնացել հանգստանալու։ Ես հիշում եմ, որ երբ որ Նիկոլը այդ գրառումն արել էր, իր 5 գրառումը մեկ էլ հայտնվեց, որ կարծեմ ինքը 50,000 թիվներ բեր, որ 50,000 մարդ է Սևանում եղել, մեկ պարզ 19 թվին 100,000 է եղել, էլի, ոնց որ կեսամակարդակ իջավ, գիտեք, այդ բաներով ընդհանրապես տնտեսագիտությունը ինքը չի սիրում այսպես էմոցիաներ, զգացմունքներ ու ինչ որ այսպես հորինված ինչ որ բաներ էլի մարդու սուբյեկտիվ ընկալումներ։ Դե Նիկոլ Փաշինյանը պոպուլիստ է։ Միանշանակ։ Մենք գիտեք, մեր համարյա բոլոր երևի, չէ, համարյա չէ, մեր բոլոր ղեկավարներն էլ կարելի ասել պոպուլիստ են։ Ռոբերտ Քոչարյանը մի քիչ ավելի քիչ պոպուլիստ է իրականում, ինքը ավելի ուղիղ խոսող է։ Բայց Սերժ Սարգսյանն էլ է պոպուլիստ եղել, Լևոն Տեր-Պետրոսյանն էլ է պոպուլիստ եղել։ Սերժ Սարգսյանը ինչով է պոպուլիստ եղել օրինակ։ Մարդը ինչ ասել է, արել է, չէ։ Չէ։ Ինքը խոստացել էր երրորդ անգամ չընտրվել, դե այնպես որ չէ։ Դե բայց հիմա կարող է ասել, չէ, որ եթե այն ժամանակ ինձ լսեիք ու ինձ ընտրեիք ու թողնեիք, չէր լինի այս ամենը։ Իսկ մենք կարող ենք ասել այն ժամանակ, եթե մեզ չխաբեիր, նստեիր ու անկեղծորեն մեզ հետ խոսեիր, ասեիր, նայեք ժողովուրդ ջան, այսպիսի խնդիր կա, Արցախի խնդիր կա ու երրորդ այս փուլը ինձ անհրաժեշտ է, որ ես այս հարցը լուծեմ։ Խնդրում եմ տվեք ինձ այդ հնարավորությունը, անկեղծորեն թող նստեր ասեր։ Ինչն է պատճառը ըստ քեզ, որ չի ասել։ Գուցե ժողովուրդը մտածել է ժողովուրդը չի հասնում։ Դե ես չգիտեմ, պատմությունը ոնց ասում են, եթեներ չի սիրում ու համենայն դեպս մենք ունենք այն ինչ ունենք, թե ինչն էր պատճառը, իր մոտիվներ եւ այլն, ես չգիտեմ, չեմ կարող ասել։ Համենայն դեպս իր մեղքի բաժինը, մեծ մեղքի բաժինը իհարկե կա այս ամեն ինչի մեջ, որովհետեւ մեզ հետ անկեղծ չեն եղել, մեզ անընդհատ քարոզչության տակ են պահել, մեզ անընդհատ ասել են, որ մենք ամենամարտունակ բանակն են ու քնեցրել են մեր բնազդը, իսկ եթե մենք օրինակի համար ինչն եմ ես կարծում, ինչն է խնդիրը, ես կարծում եմ ազնվության անկեղծության խնդիր կար, նախ ասենք այստեղից, նախ պետք է մեր հետ անկեղծ խոսել, որ մենք այսպիսի խնդիր ունենք ու հանրությունը ոչ թե քնած մնար զուտ իրենց շահի համար, որ չանհանգստանար ու իրենք հանգիստ կարողանային կառավարել, մինչև տեսնենք ինչ կլինի, յոլա տանենք, այսպես ասած, այլ հանրությունն իմանար այսպիսի խնդիր կա, նախ ինքը հոգեպես պատրաստվեց։ Գուցե մտածել են, որ հանրությունը չի հասկանա, չունի այնքան գիտակցություն, որ հասկանա, թե իրենք ինչ են ասում, օրինակ, իրենք էլիտա են, հանրությունը չի հասկանում։ Այ լավ, դուք շատ լավ բան եք բերում, լավ օրինակ եք բերում, նրանք իհարկե այդպես մտածել են, բայց խնդիրը գիտեք ինչն է, այսօր բողոքում ասում են, այս ինչքան նիկոլականներ կան, հանրությունը չգիտեմ, այսպես զարգացած չեն, որ շատ վատ բառեր են ասում, բայց մի վարքյան էլի, այդ հանրությունը 30-40 տարի է ձեր ժամանակներով եկել, ինչու չկրթեցիք, յուրաքանչյուր 10 տարի ժամանակ ունեք կրթելու։ Չի կրթվել։ Սուտ է։
Չեն կրթվել, չեն ուզեցել կրթվել։ Ինչ է նշանակում չեն ուզեցել կրթվել։ Բա պետությունը դրա համար է դեսպոտ է պետություն, որ գնահատական ստանա օրինակ, դիպլոմ եկնել, ինչ անեն իրան։ Չէ, մի վարքյան, իսկ ինչու օրինակի համար ես ինքս դասավանդում եմ, ինչ որ մեկը կարա ինձ գումար տա։ Ինչ որ մեկը ով որ ինձ կհամարցակվի գումար տա, շատ վատ է այդ պատմությունը ավարտվելու։ Բա խնդիրը դրանում է, իհարկե ես ընդհանուր առմամբ այդ համակարգերից է խնդիրը գալիս, որովհետև այդ համակարգերը չեք ստեղծել, որովհետև ձեզ ձեռնտու է, որովհետև հենց իրենց երեխաներն են այդ գումարով ստացողներն եղել։ Այդտեղից է խնդիրը գալիս, ու այդ մշակույթը տարածվել է։ Ինստիտուտներին են գալիս, իրենք ինստիտուտներ զարգացնելով չեն զբաղված եղել, իրենք զբաղված են եղել իրենց սեփական շահը առաջ մղելով։ Ու դրա ապացույցներն ամենուրեք են, երևի կարիք չկա, ես սկսեմ որտեղից ինչ եղավ, ինչքան կոռուպցիա կար, որովհետև գիտեք, իրենք շատ հաճախ էսպես ներկայացնում են, որ գիտեք, ժողովուրդը էսպիսին է, այնպիսին է, նախ եթե ժողովուրդը այդպիսին է, դուք եք դարձել ժողովրդին այդպիսին, համենայն դեպս ձեր ներդրումը կա, որովհետև չկա վատ ժողովուրդ, այսպես ասեմ, իսկ մեր ժողովուրդն էլ այնքան տաղանդներ ունի, շատ լավ զավակներ ունի, ու անուն կպցնելը, չգիտեմ, էլի այդ վատ բարոյի օրինակ վերջին տարիներին Նիկոլ Փաշինյանին հեռացնելու բազմաթիվ ակցիաների ցույցեր, ինչ ասես մտածեցին։ Ով էր ցույցերը կազմակերպում։ Ընդդիմությունը։ Ձեր հարցի պատասխանը։ Ինչի։ Մարդիկ ասում են, որ մենք ամեն ինչ արեցինք, մարդիկ չեն գալիս։ Դե մարդիկ չէին գալիս, որովհետև ընդդիմությունն էր կազմակերպում էլի, ես կարծում եմ իհարկե շանս կար Օրինակ Բագրատ Սրբազանի։ Այ Բագրատ Սրբազանի մասով կար հնարավորությունը, հստակ կար, բայց էլի ես ձեր հարցին կպատասխանեմ ընդդիմությունը, որովհետև Բագրատ Սրբազանը մեկ բան պետք է աներ բեմից։ Նա գնաց հանդիպեց Ռոբերտ Քոչարյանին, դրանով քարոզչություն դա վերցեց, շատ հաճույքով օգտագործեց, իսկ մեկ բան էր իրան մնում անել։ Նա բեմից պետք է հայտարարել ընդդիմադիրներ ջան, ես ձեր ժողովուրդը, հիմա ձեր ժողովուրդը պահանջում է դուք գնացեք հենց հիմա իմպիչմենտի գործընթացը սկսեք, ոչ թե գնար փակ դռների հետևում։ Ու եթե իրենք չսկսեին իմպիչմենտի գործընթացը, արդեն հիմա է սկսել իմպիչմենտի գործընթացը։ Լսեք, դա արդեն լուրջ չի։ Ով է տեխնացուն իմպիչմենտի գործընթացի կալանավորված է։ Ահա, կալանավորված Դավիթ Համբարձումյանը։ Լսեք, ես այսպես եմ գնահատում, որ Դավիթ Համբարձումյանին ընտրել են որպես իմպիչմենտի տեխնացու, զուտ նրա համար, որ ստեղծե, այսպես ասենք, որ նաև Հայաստան դաշինքը, ով ունի ակնհայտորեն նրա նկատմամբ դրական վերաբերմունք, նրանց հետ այսպես սոլիդարություն ստեղծենք, այսպես ասեմ։ Իրենք ստեղծեն սոլիդարություն, բայց այստեղ երրորդ կոմպոնենտն է պակասում, այդ երկուսը կան, օքեյ, այդ խորհրդարանական ուժերի ժողովուրդը, որովհետև իմպիչմենտի գործընթացը սկսելու համար դու պետք է փողոցում ժողովուրդ ունենաս։ Դե Բագրատ Սրբազանի պարագայում, այսինքն կարող է, չէ, բայց էլի չստացվի։ Չէ, դա Բագրատ Սրբազանն էր, որովհետև ով որ եղել է հարգված հոգևորական ու մարդիկ դրական էին վերաբերվում, իհարկե շատ վատ process-ներ նրա շուրջ տեղի ունեցան, շատ ցավում եմ ես դրա համար, թե ինչ օրի նրան հասցրին, այսպես ասենք, որովհետև ես կարծում եմ նա էլ է խաբված եղել, շատ բավական երկար ժամանակ, բայց այստեղ որ եթե մենք գալիս ենք Դավիթ Համբարձումյանի շուրջ ակնհայտորեն ժողովրդական լայն աջակցություն չի լինելու, չի կարող լինել։ Ու դա տարբեր պատճառներ են։ Բայց խնդիրը այստեղ ոչ թե ինչ որ մի անձի շուրջ համախմբելն է, որովհետև իմպիչմենտի արդյունքում այդ անձը չի մնալու որպես վարչապետ, ժամանակավոր կառավարություն է ձևավորվում, ինչեւ ընտրությունները։ Դե առաջադրողները, օրինակ։ Առաջադրողները, ես նորից եմ կրկնում, մեզ խոստանում են, որ երրորդ սրոք չեն գնալու։ Այսինքն խնդիրը առաջադրողների մեջ է այս պարագայում ավելի շատ։ Ոչ միայն առաջադրողների խնդիրը նրա մեջ է, որ վստահություն չկա նաև, այսինքն մեզ ասում են երրորդ թող Դավիթ Համբարձումյան լինի, ինքը ժամանակավոր կլինի։ Մենք ունենք երաշխիք, որ նա ժամանակավոր է լինելու, օրինակ։ Ընդունենք, օքեյ, մենք ժողովրդով էլ ասում ենք Նիկոլին էլ չենք ուզում, արդեն իսկ շատ վտանգավոր ենք մնա, թեկուզ եւ Դավիթ Համբարձումյանով իրեն փոխենք։ Բայց կա երաշխիք, որ Դավիթ Համբարձումյանը, չէ, այսպես ասեմ, ես ինքս տարբեր տեղերից լսել եմ, որ Դավիթ Համբարձումյանը շատ հարցեր ոչ թե, այսպես ասենք, տղայական ձևերով է լուծում։ Ժողովուրդը չի ուզում նման ղեկավարով տղայական մեթոդներով է լուծում հարցը, որովհետև մենք 40 տարի ունենք ղեկավարներ, ովքեր արդեն իսկ տղայական ձևերով են խնդիրը լուծում։ Այդ տղայական ձևերը չպետությունից դուրս պետք է լինեն, որովհետև գոյություն ունի սահմանադրություն ինստիտուտներ։ Որն է այդ տղայական ձևերը եւ դրանք ավելի լավ չեն։ Նակազատ անել ընդունենք, որ դնում ես դու մարդուն, սամասուդ ես անում, դատաստան դատարաններ չկան, այս մարդը սխալ է արել ըստ ինչ որ քրեական։ Բայց դրանք խոսակցություններ են, չէ՞, օդի մեջ, այսինքն նման խոսակցությունները մենք եթե լսենք եւ առաջնորդվենք այդ խոսակցություններով, լավ որ այդ մարդիկ տղայական ձևով են հարցերուցում։ Այո։
Ես ճիշտ ասած կադրեր եմ տեսել, թե ինչպես է Դավիթ Համբարձումյանը ծեծում բաների ցուցարարների 18 թվականին։ Ինչը ինձ ես չեմ պնդում ոչինչ, բայց ոնց որ ինձ այսպես են կողմատանում, թե նույն իշխանությունը հենց այդ դրվագի համար է կալանավորել Դավիթ Համբարձումյանին։ Հա, այսինքն բայց կալանավորել է այսքան տարի հետո, այ քաղաքական հետապնդում է։ Ակնհայտորեն դա համարում ես, որ դա միանշանակ քաղաքական հետապնդում է, եթե դա քաղաքական հետապնդում չլեր, իրանք անմիջապես պետք է կալանավորեին, այսինքն եթե նյութերը կան, ամեն ինչ կա, ի՞նչն է խնդիրը, որ 6-7 տարի անց են կալանավորում, այսինքն խնդիրը, այո, քաղաքական հետապնդումն է, իսկ դրանից առաջ հենց ոնց որ գիտեք, իրենք միշտ լծակներ են փորձում պահել ընդդիմադիրների վրա, որ երբ որ պահը գա, այդ լծակներն օգտագործելով տանեն կալանքի։ Եթե հիմա արդեն կալանավորում են, դա չի խոսում այն մասին, որ ուրեմն կա որոշակի վախ իշխանությունների մոտ, որ ամեն դեպքում հնարավոր է ժողովուրդը համախմբվի, որովհետև Դավիթ Համբարձումյանը շատ ավելի ընդունելի կարա լինի հասարակության համար, քան մեկ այլ հանրապետական գործիչ, օրինակ, կամ թեկուզ Հայաստան Դաշինքից ինչ որ մեկը։ Ես այսպես ասեմ, եթե մենք խոսում ենք հասարակական լայն շերտերի մասին, ես այսօրվա ընդդիմության շարքերում չեմ տեսնում ժողովրդի համար, այսպես ենք ժողովրդի լայն շերտերի համար ընդունելի տեխնացու չկա։ Իշխանության շարքերում կան, բացի Նիկոլ Փաշինյանից, չկա։ Չէ, խնդիրը հենց այդտեղ է։ Գիտեք, ինչի համար է Նիկոլը մնում դեռ իշխանության։ Այստեղ ես նաև եթե մենք խոսում ենք հենց մեր ժողովրդի, այսպես ասենք, մասսաների հոգեբանության տեսանկյունից, ես այսպիսի պատասխան կարող եմ տալ, այդ վարկածը, որ ես ինքս ունեմ, նայեք, ընդհանուր առմամբ հասարակությունը, հանրությունը, երբ որ տեսնում որ երկու վատ ընտրություն կա, մարդն էլ ինքը իրենով հոգեբանությամբ, ինքը пассив դիրք է ընդունում։ Իսկ քանի որ այս դրության մեջ չի գնում։ Այս ընտրության մեջ օրինակի համար քանի որ երկուսը վատն են, վատից մեկը իշխանություն է, ինքը ակնհայտորեն ունի արդեն իսկ շահած դիրք, ու ինքը կարող է վարչական ռեսուրս կիրառել, ինքը կարող է տարբեր ձևերով ընտրակեղծիքների գնալ կամ օրինակի համար համոզել, որ այդ пассив դիրք է, նաև հենց գնալ իրեն ընտրելը, կգնան իրեն կընտրեն։ Այսինքն այդ пассивության խնդիրն է, իսկ երբ որ լավ ինչ որ ուժ առաջանա, հնարավոր է նաև ինչ որ պորտկում առաջանա ակտիվության։ Ես չեմ ասում, որ այս պահին չկան իշխանությունների մեջ, ես չեմ ասում օրինակի համար որ Դավիթ Համբարձումյանը չի կարող այդպիսի կերպար լինել, կարող հնարավոր է եւ կարող է դառնալ այդպիսի կերպար, բայց այստեղ մենք մի հատ նուրբ հարցի ենք անդրադառնում եւ գալիս ենք կանգնում ենք փակուղու առջև։ Մենք ուզում ենք Նիկոլ Փաշինյանը հեռանա, բայց չենք ուզում, որ Նիկոլ Փաշինյանի փոխարեն գա ինչ-որ մեկ ով ասոցացվում է նախկինների հետ։ Չենք ուզում, որ Նիկոլ Փաշինյանի փոխարեն գա մեկ ով որ հարցերը լուծում է նույն տղայական ձևերով։ Չենք ուզում, որ գա ինչ-որ մեկ ով որ երկար մազերով է, ինչ-որ մեկ ով որ գեր է, հասկանում եք, չէ՞, այսինքն մենք միշտ ինչ-որ ուզում ենք, այսինքն Նիկոլ Փաշինյանը մասին ենք խոսում։ Հա, բայց Նիկոլ Փաշինյանից ավելի վատ պետք է լինի եկողը։ Մենք պետության ղեկավարի մասին ենք խոսում, պետության ղեկավարը պետք է լինի ամենախելացին, ամենաուժեղը։ Այ Նիկոլ Փաշինյանը այդպիսին է։ Փաստորեն այս պայն ամենաուժեղը համենայն դեպս ինքն է ու ամենախորամանկը։ Բա խնդիրն է, որ գոնե ամենաբարոյականը ունենանք։ Եթե մենք պետության ղեկավարից ենք խոսում, յուրաքանչյուրը չի կարող այդ պաշտոնը զբաղեցնել, որտեղ Հայաստանը գտնվում է շատ վտանգավոր սիտուացիայում, ու չէ, մեզ տղայական ձևով հարց լուծողներ պետք չեն։ Ունեցել ենք շատ երկար տարիներ, ու հասել ենք այս իրավիճակին, երբ որ գիտեք, այդ տղայական ձևերով մարդկանց երեխեքին էին տանում։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը մնա այնքան, մինչև կգտնենք լավագույն տարբերակին։ Գիտեք, այդ իմ ցանկությունը չի, այդ փաստը, այդ իրականությունն է, որի մեջ մենք ապրում ենք, այնպես որ լավ կլինի մենք հնարավորինս շուտ գտնենք լավագույնն, այդ լավագույնն ով որ կկարողանա փոխարինել Նիկոլ Փաշինյանը, դա իմ ցանկությունը չի, դա եղած 4 փաստերն են, ու Նիկոլ Փաշինյանը հենց դրանից է վախենում, Նիկոլ Փաշինյանը մտածում է ընդդիմությունից է ամենաշատը վախենում, դա այդպես չէ, Նիկոլ Փաշինյանը վախենում է այն նոր եկողներից, ում ինքը չի կարող դիտակավորել ոնց ուզենա, թե երիտասարդներից, թե օրինակի համար նախկինում ոչ այնքան երևացած, բայց հմուտ մարդկանցից, ըստ քեզ Ես իրականում համակրում եմ իր կերպարը, որպես կիրթ է, պրոֆեսիոնալ է, չգիտեմ, ընդհանուր առմամբ ես ինչքանով որ գնահատում եմ, տեսնում եմ, որ հայրենասեր մարդ է նաև, երևի վախենում է Նիկոլ Փաշինյանը, ինքը կարող է ձեռնոց նետել, բայց այստեղ խնդիրը առաջանում է այնտեղ, որ հանրության մեջ մտահոգություն կա, որ պարոն Թաթոյանը այնքան էլ վճռական չէ, իսկ երկրի ղեկավարը այն էլ այսպես իրավիճակում պիտի վճռականություն ցուցաբերի։ Մի քիչ պրովոկացիոն չասեմ, տվեք, հարց եմ ուզում տալ,
Տես, նախկին ղեկավարներին վերագրվում էին շատ տարբեր գործողություններ, հա, որ իրենք կատարում էին, եւ բոլորի մոտ տպավորություններ, որ իրենք անպարտելի են, իրենք ուժեղ են, իրենք ամենակարող են, ամեն ինչ կարող են անել։ Այո։ Սակայն փորձը ցույց տվեց, որ Նիկոլ Փաշինյանը 2018-ից սկսած ամեն ինչ արեց, այդ թվում եւ նախկին ղեկավարներին դեմ էլ ամեն ինչ արեց եւ մարսեց, ոչ մի բան տեղի չունեցավ այդ մարդու հետ։ Մենք ինչ կարող ենք եզրակացնել, որ Նիկոլ Փաշինյանը ստացվում է ամենադուխովն էր իրականում։ Հա, թե փաստորեն, ոնց որ այդ արդեն կարծիք չէ փաստ է, որովհետեւ հասկանում եք Նիկոլ Փաշինյանը կարողացավ թույլ տալ, չխորանանք այն հարցերի մեջ հանձնեցին Արցախը, թե կարողացան գրավել թե ինչ-ինչ, արդյունքի մասին խոսենք, Արցախը այսօր հայաթափված է, չէ՞։ Ու Նիկոլ Փաշինյանը փաստորեն մարսեց դա։ Ով կարող էր մարսել դա, ոչ ոք։ Այնպես որ ես կարող եմ հստակորեն ասել, որ այո, Նիկոլ Փաշինյանը որ ծաղրում են, չգիտեմ, բան, Նիկոլ Փաշինյանը շատ ավելի լուրջ կերպար է, շատ ավելի խելացի կերպար է ու շատ ավելի վճռական է, քան իրեն պատկերացնում։ Իսկ դու բացառում ես համագործակցությունը կամ փոխհամաձայնությունը այդ բոլոր նախկին եւ ներկա ղեկավարների ներկաների հետ միանշանակ։ Նախկինների հետ, այսպես ասեմ, սիտուատիվ, եթե օրինակի համար պահը դա է պահանջում, հնարավոր է եւ ինչ որ ձևով համագործակցություն զուտ սրան հեռացնելու համար, օրինակ։ Բայց դա էլ չեմ կարող երաշխավորել, շատ բաներից է կախված, որովհետեւ ցույց է տալիս ոնց որ փորձը, որ բոլոր այդ ակցիաները, ցույցերը, որոնցում նախկինները կային, տապալված են։ Եղել ու տեսնենք։ Բացառում ես այն տարբերակը, որ կարող է Նիկոլ Փաշինյանը համագործակցել նախկինների հետ, այսինքն իհարկե չեմ բացառում, իհարկե ոչ։ Ու շատ հաճախ մենք կարող ենք խոսել նրա մասին, որ հա մենք տեսնում ենք, գիտեք, այստեղ խնդիրը նրանում է, որ մենք շատ հաճախ տեսնում ենք, որ նախկինների հետ աֆիլացված ինչ որ բիզնեսներ են սկսում պետական պատվերներ վերցնել, տեսնում ենք իրենց բիզնեսները։ Դե բայց դա ասում են բիզնես ոլորտը մի կապ է քաղաքականության հետ, այսինքն չէ, գիտեք, այն մի կողմից իրենք ասում են ժողովուրդ ջան, մի համագործակցեք իրենց հետ, իրենք հայրենիք վաճառում են, իսկ մյուս կողմից բիզնես են անում։ Այսինքն ուզում եմ հասկանալ, այսինքն նիչիվո լիչնովա պրոստը բիզնես, հա, այդ վիճակն է։ Բայց դա ես չեմ կարող օրինակ ընդունել։ Ազգային ժողովում նույն դահլիճում նստելը արդեն խնդիր է իմ կարծիքով։ Այսինքն եթե դավաճան է, դու չես կարող իր հետ որևէ բան քննարկել։ Եթե դավաճան չէ, ուրեմն ինչ իմաստ ունի ամբողջ օրը ասել դավաճան։ Ես համաձայն եմ, այստեղ խնդիրը նրանում էր, որ երբ որ իրենք այդպես պահը հասունացել էր մանդատները վայր դնելու, ինչից հետո արտահերթ ընտրություն կլիներ, իրենք այդ պահը չգնացին, հենց նույն սփազան շարժման օրերին։ Իրենք չգնաց, իրենք ոչ մի բան չարեցին, որովհետև ես կարծում եմ, որ իրենք ունեն իշխանություն վերցնելու մոլուցք։ Այստեղ խնդիրը նրանում է, որ իրենց պետք չէ Նիկոլը հեռանա, իրենց պետք է որ Նիկոլը հեռանա ու իրենք գան յուրաքանչյուրի համար։ Այսինքն Նիկոլը այնքան ժամանակ կմնա, մինչև որ իրենք գալու հնարավորություն ունենան։ Իրենց համար հա, թող Նիկոլը մնա ինչ կհանձնի, ինչ կտա, չգիտեմ ոնց, ինչ կանի, բայց կարևորը ինքը այնքան մնա, մինչև մենք շանս ունենանք, մենք վերադառնանք, բայց այստեղ մի հատ հարց էլ է գալիս իրենք, եթե մենք նայում ենք, որ հանրությունն է որոշելու, ժողովուրդը ազգն է որոշելու, իրենք շանս չունեն վերադառնալու, որովհետև հանրության կարծիքը իրենց մասով այսպես լավ կարծրացած է։ Տես Սամվել, դու շատ ես շփվում երիտասարդների հետ։ Հա, բավականին։ Ըստ քեզ նույն ընդդիմության գործողությունները, իշխանության գործողությունները, ով է ավելի շատ հասկանում որովհետև ինձ մոտ մեկ-մեկ տպավորություն է, որ երիտասարդներին անտեսում են ամբողջությամբ, չնայած որ նույն երիտասարդներն են մի քանի տարի հետո հենց լինելու իշխանության։ Երիտասարդները ինչ են մտածում, ինչ են խոսում, ինչ ձգտումներ ունեն։ Գիտեք, ես մի բան կարող եմ ասեմ, օրինակ ես որ դասավանդում եմ, ես դասավանդելու ժամին ընդհանրապես քաղաքական թեմաների չեմ կպնում, որովհետև դե ես երբ որ դասի եմ մտնում, ես տնտեսագիտություն եմ սովորացնում, ես օրինակի համար AI տեխնոլոգիաներին եմ ծանոթացնում երեխաներին, այսինքն այստեղ խնդիրը նրանում է, որ ես տեղել չունեմ այդպես խցկելու ինչ-որ քաղաքականություն ու իրականում կարիք չկա, իրենք այլ բանի համար են վճարում ուսուցման համար, էլի, հենց որ սովորեն մի բան։ Բայց պահի տակ մեկ էլ լինում է դասից հետո այն մոտիկանում ինչ որ հարց են տալիս, ինչ որ կարող է դասի ժամանակ փորձեն ինձ սադրել, ես ինչ որ քաղաքականի կողմ գնամ, որովհետև գիտեն էլի ինձ ինչ գործունեություն զբաղվել, բայց ես իհարկե այդպես մնում եմ իմ դիրքերին չեմ բանանում, չեմ իրաց պրովոկացիային չեմ տրում, բայց ես կարող եմ հստակ ասել, որ իրենք ունեն դիրքորոշում, ես հստակ կարող եմ ասել, որ իրենք դժգոհ են Նիկոլ Փաշինյանից ընդհանուր առմամբ նրանից ինչ կատարվում է, իրենք դժգոհ են նրանից, որ մեր ինքնության դեմ պատերազմ է գնում ու իրենք լավ են հասկանում ինչ է կատարվում։ Ես խոսում եմ
դեռ ուսանողների մասին։ Այսինքն այն տեսակետը, որ երիտասարդները չեն հասկանում մեր ինքնությունը, իրանց միևնույն է, Instagram-ում եւ TikTok-ում են ապրում, հայկական որևէ բան իրանց հետաքրքիր չէ, դա սուտ է։ Ասեք Instagram-ում ու TikTok-ում մեր ընդդիմությունն ու իշխանությունն է ապրում երիտասարդությունից բողոք ենք, չէ՞, ապրում են, դա աշխարհն է փոխվել իրականում, նորմալ է, որ իրանք այդտեղ են ապրում, ուղղակի այդպես է ստացվել, ոնց որ տրանսֆորմացվում էլի հասարակությունը դինամիկ է։ Մնացած առումով չէ, իրենք ամուր կպած են իրենց հիմքերին, ես կարող եմ հստակ ասել, որ մեծամասամբ իրենք լավ հասկանում են ինչ է կատարվում ու իրենք հաշտ չեն նրա հետ ինչ կատարվում է, բայց դե գիտեք մեր նոր սերունդն էլ ոնց որ մեր քաղաքական գործիչներն միշտ սովոր են եղել մեզ, այսպես ասենք, էշի տեղ դնել։ Նոր սերունդը չի համակերպվում են մտքեր, որ իրեն էշի տեղ են դնում։ Այդտեղ է խնդիրը։ Դրա համար էլ, երբ որ իրենց սկսում են ինչ-որ հեքիաթներ պատմել, ինչ-որ բաներ անել, չգիտեմ, ոչ իրական բաներից խոսել, իրենք միանգամից իրենց վանում է։ Պետք է պրագմատիզմ իրենց հետ, որտեղ իրենք պրագմատիկ մարդիկ են, իրատեսական բաներից պետք է խոսես, բայց չմոռանաս նաև իրենց ոնց որ երազելու տեղը թողնել։ Բայց իրենք հիմնականում հասկանում են, շատ բան են հասկանում, բավականին խելացի են։ Մի քիչ ծույլ են իհարկե, բայց ոչինչ է լուծելի հարց է։ Սամվել հնարավոր է 2026 թվականին քեզ տեսնենք որևէ կուսակցության ցուցակում։ Ամեն բան հնարավոր է այս կյանքում։ Այսինքն մենք կարող ենք համարել, որ նաև դու դրա համար ես հանրային գործունեություն ծավալում։ Չէ։ Ես ի սկզբանե երբ որ սկսել եմ իմ հանրային գործունեությունը, ընդհանրապես այդ, չգիտեմ, ինչ-որ նյութական բան ստանալը դրա դիմաց, չգիտեմ, այդ ազգային ժողովում աթոռ եւ այլն, դա չի եղել։ Իշխանության դառնաս թալանչի, այդ չի եղել մի խոսքով նպատակը։ Չէ, եթե ես հասնեմ իշխանության, ես միանշանակ թալանչի չեմ դառնա, եթե դրան են գալիս, բայց ի սկզբանե այն ա եղել, որ չգիտեմ, ինչ-որ ոնց որ ասում հոգու կանչ։ Ես մի քիչ ես այդ բաներին էլ եմ ուշադրություն դարձնում, ինչ որ այդ ժամանակաշրջանում հիշում եմ անընդհատ ինչ որ սիմվոլիկաների է, ես հանդիպ բաների, ոնց որ ինձ գործողության դրթող բաների, հնարավոր է ես ուզում էի դա տեսնել, դրա համար էի դրանք տեսնում, բայց այդ ինձ դրթում էր ինչ որ գործողություն անելու։ Ու այդպես քիչ ինչ որ բաներ անելով մարդիկ էին հետո որ ինձ հանդիպում էին, օրինակ խոսում էի, շփվում էի ավելի փոքր շրջապատներում, բան հասկանում եմ ինչ կատարում, ասում եմ իսկ ինչու դու չես խոսում։ Բայց այդտեղից արդեն գիտակցություն էր գալի, քանի որ արդեն բավականին հասուն էի, հասկանում ես կյանքը ոնց է աշխատում, քաղաքականությունն ինչի մասին է։ Ես գիտեի, եթե ես ինքս չանեմ ինչը որ անում եմ, ես ինչ որ մեկից կախվածություն եմ ձեռք բերելու ու կաշկանդված եմ լինելու այդ առումով։ Իսկ ինձ համար այդ կարմիր գիծը, ես չեմ ուզում կաշկանդված լինել որևէ բանով, ես ուզում եմ իմ խոսքից հստակ կարողանամ ասել առանց որևէ սահմանափակումների, դրա համար ինքս սկսեցի, ինքս անում եմ ու բավականին հաջող է ընթանում։ Հասկացա։ Ես քեզ մաղթում եմ, մի հարց էլ տամ մինչև ավարտը։ Դու լավ ուսումնասիրում ես տնտեսությունը եւ ինչ կանխատեսումներ կարող ես անել Հայաստանի մասով։ Ինչ վիճակ ունենք եւ ինչ վիճակի կարող ենք հասնել, եթե ամեն ինչ այս ձևով շարունակվի։ Ցավոք սրտի այնքան էլ լավ վիճակում չենք, քանի որ ինչպես տեսնում եք, շինարարական բումը քիչ-քիչ կանգ է առնում, այսինքն ըստ իմ գնահատումների Հայաստանում այլևս չկա գնողունակ պահանջարկ, արդեն իսկ որ տեսնում ենք, որ նոր շենքեր են կարծում, դա ինձ համար զարմանալի է ու դեռ այդ շենքերի առումով արդեն կարծում 23-ից հետո կառուցվող շենքերի համար այդ եկամտարկի վերադարձի օրենքը չի գործում։ Ու թե ով է գնելու այդ տները, դրանք մնալու են, այսինքն հիմնականում Գուցե ադրբեջանցիները որ Այ ես այդ կարծիքն ունեմ, հա հնարավոր է դա։ Մի խնդիր դա է, այսինքն կարող է 2008-ի նման ինչ որ այսպիսի, բայց արդեն լոկալ ձևով ականատես լինենք շինարարական ոլորտի բանին, էլի, այդ ինչ որ տեսակի ճգնաժամի։ Կարծում եմ դա էլ է լինելու։ Օրինակի համար մենք տեսնում ենք մտահոգիչ դինամիկան մեր պետական պարտքի ու լուծումը ինչպես են գտել նրանք, վերցրել ու կենտրոնական ուրեմն մեր պետական պարտքը կազմված է կառավարության պարտքից ու կենտրոնական բանկի պարտքից։ Կառավարության պարտքը արդեն իր հերթին ներքին ու արտաքին պարտքերից կազմված։ Հիմա սրանք որոշել են մոտ $5 միլիարդ կենտրոնական բանկի պարտքը հանեն այդ կառուցվածքից, որ ցույց տան 10.5 միլիարդ պարտք ունենք, 14 չի։ Բայց ցանկացած դեպքում այդ պարտավորությունը մնում է պետության վրա, էլի, այսինքն ես նաև կառաջարկեի ուրիշ է, կարևորը չիմանան մարդիկ։ Դե հա, հենց այդ է։ Դրա համար ես կառաջարկեի թող իրանք ներքին ու արտաքին պարտքերն է հանեն, այդ կազմ, իսկ չգիտեմ, կդնենք ինչ-որ հկներ բացեն կամ պոակների վրա այդ պարտքը դնենք ու փաստացի մենք պարտք չենք ունենա։ Ինչ խնդիր կա, հա, ոնց որ ընտրությունից առաջ դա կարող է լավ աշխատել։ Հա, կարող է աշխատել, ուղղակի ես խոսել եմ դրա մասին, մարդկանց տեղյակ եմ պահելու, որ sense բան կա։ Հա, ուրիշ բաներով, օրինակի համար մենք հստակ տեսնում ենք, որ Ռուսաստանի
Ռուսաստանի հետ հարաբերությունները գնալով ավելի են վատանում, մենք կորցնում ենք կոնյակի շուկան, օրինակ զուտ կոնյակին է, այս պայմանը Եվրամիության հետ մենք կսկսենք աշխատել։ Okay, ես հիմա մի հարց տամ, մենք օրինակի համար Չինաստանի հետ կաշխատենք։ Խնդիր չկա, ես մենակ կողմ եմ, մենք պետք է 360 աստիճան աշխատենք բոլորի հետ, բայց Ռուսաստանում դա արմյանսկի կոնյակ է, ոնց որ sense պրեմիում պրոդուկտ է, ռուսների համար դա sense հայկական կոնյակ։ Տանենք եվրոպական պոլկաներում խանութների, չնայած եվրոպական պոլկաներում տեղ չկա դնելու։ Մի հատ լայվ կանի կոնյակի մասին, մի թերագնահատի։ Բոլոր ամբողջ աշխարհը կնայի ու հայտնի կդառնա։ Դրած Armenian brand-ի։ Հետո այնտեղ ֆրանսիական կոնյակ է դրած, այնտեղ իտալականն է դրած եւ այլն, ով անայելու հայկական առնի։ Նույնը մնացած առնում, այսինքն այն շուկաներում, որտեղ դու ունես հստակ բանդիկ առաջնորդող, դու չպետք է կորցնես։ Այսինքն այս պահի դրությամբ մենք տեսնում ենք, որ կոնկրետ մարդիկ կան, որ էմոցիոնալ առումով զուտ Ռուսաստանի դեմ տրամադրված լինելով անընդհատ բանեն անթեթ է չունենանք ելնել, ժողովուրդ մի քիչ adekvat եղեք, իրատես եղեք։ Հայկական կոնյակը, այն գործարանները, որոնք մենք տեսնում ենք, վաղը կարող է էլ չաշխատեն, որովհետև ռուսական շուկանա հիմնական իրացման շուկան։ Մենք պետք է գտնենք այդ եզրերը Ռուսաստանի հետ շփվելու ու գոնե այդ հարցը կարգավորելու։ Վաղը նույն ներմուծման խնդիր ենք մենք ունենալու թե գազի առումով, թե պարենային ապրանքների առումով, ամեն առումով ու գնաճ է տեղի ունենալու։ Դե այդ վաղը մինչև գա այս իշխանությունները Ես կարծում եմ այդ վաղը բավական շուտ է գալու ու իրենց նպատակն է զուտ, նաև այդ օգտագործել, իրենք ոչ մի բան չեն անում, նաև են նպատակը, որովհետև օգտագործել, տեսեք Ռուսաստանից չի գալի գազ, մենք Ադրբեջանից ենք դրա համար առնում։ Տեսեք Ռուսաստանից ցորեն չի գալիս, դրա համար մենք Թուրքիայից կբերենք ու այդ ձևով մեր պետությունը ոնց որ արդեն գցեն, ոնց որ ռուսական տնտեսական կախվածությունից անեն, գցեն թուրքական կախվածության։ Օրինակ վատը ո՞րն է ասում։ Բայց վատը ո՞րն է, եկեք ասեմ վատը ո՞րն է, որովհետև մենք Ռուսաստան նախորդ տարի, մենք նախորդ տարի կարծեմ Ռուսաստան 7 միլիարդ դոլարի արտահանում արեցինք, այս տարի երևի մինչև տարվա վերջ 4 միլիարդի արտահանում կլինի։ Ու տարի շատ խիստ նվազել է այդ արտահանումը։ Հիմա այս հարց եմ տալի ռուսական շուկաներում, ուրեմն մենք այսպես շատ վաղուց եկած տեղ ունենք, նիշա ունենք վերցրած։ Ու մեր ապրանքները բավականին լավ վաճառվում էր, այդ կլիներ թե մեր սփյուռքը Ռուսաստանի գնող, թե ռուսներն էին գնում, շատ ապրանքներ կար։ Հիմա գնում ենք Թուրքիա։ Նախ Թուրքիայում մենք այդքան չունենք սփյուռք, սկսենք այդտեղից։ Երկրորդը մենք թուրքական շուկային ծանոթ չենք, երրորդը թուրքական շուկան արդեն իսկ գերհագեցած է։ Ինչ ենք անելու։ Ոնց ենք, որտեղ ենք, այդ որ պոլկաներում ենք տեղավորելու հայկական ապրանք, ենել որ Էրմենին իրանց մոտ վիրավորանք է դեռ։ Այստեղ իրանք իհարկե ներկայացնում են մեզ, որ թուրքը վատ բան չի, բայց ամենայն դեպս թուրքերի համար Էրմենին դեռ վիրավորանք է։ Արդյոք կառնեն, չեն առնի։ Եվրոպական շուկա են գնում, եվրոպական շուկայում լիքը ստանդարտներ, այլ լաբորատորիաներ, բաներ, դա հավելյալ դու պետք է լաբորատորիաներ ստեղծես քո երկրի ներսում, պետք է նոր սերտիֆիկացիաներ անցնես, որոնք բավականին թանկ են, պետք է ինչ-որ որակ բարձրացնես, որ տարիների խնդիր է։ Ու դրանից հետո մեծ հարց է, արդյոք դու այդ գերհագեցած էլի շուկայում գտնելու ես այդ պոլկաները, որտեղ դնես քո ապրանքները ու արդյոք այդքան սփյուռք կա առաջին հերթին, որ ինքը իրացնի քո ապրանքը։ Գնում ենք Ամերիկա, այդտեղ արդեն լոգիստիկ նոր խնդիրներ են առաջանում, ինքը հեռու է, էլի այդ արդեն գերհագեցած շուկա չէ, գերհագեցած շուկա է։ Այսինքն այն եղած շուկան է, որ դու ունես գոնե փորձես քո դիրքերը ուժեղացնես։ Նիկոլ Փաշինյանը պատահաբար չհելավ, ասեց յաթրջին գույն տված եւ այլն, ինքը ուղղակի արժե զրկում էր, ինքը ամեն ինչն է արժե զրկում հանձնելուց առաջ։ Նույնը մենք կարող ենք ասել նույն շարքից է այդ տրամաբանությամբ, այսինքն ժողովրդին էլ է հանձնելու ի վերջո մի օր, որովհետեւ մի օր կասի ժողովուրդ հայ, անգետ, տգետ, բան, ոչ մի բան չգիտի, գործ անել չի սիրում, այդ գլխուեղի աղքատություն եւ այլն։ Հանձնենք, բրծնենք։ Հա, եկեք այս ժողովրդին հանձնենք, մի հատ նորմալ ժողովուրդ բերենք։ Այսինչ ժողովուրդ է։ Տնտեսությունը ոնց հասկացա քո համար շատ կարևոր է եւ դու լավ տեղեկացված ես, հա, մասնագետ ես։ Իսկ բացառում ես համագործակցությունը քո մեր ձևով շարժման հետ։ Կարող ես իրենց հետ միավորվել։ Միավորվել չէ, չեմ դիտարկում միավորման հնարավորությունը։ Համագործակցությունը, ինչպես ասեցի, գաղափարական ես համագործակցության կողմնակից եմ, համարյա բոլորի հետ, քիչ անձինք կան, այսպես ասենք, ում հետ ես չեմ համագործակցի, ինչպես ասեցի, սիտուատիվ բանի մասին է խոսքը, համագործակցության։ Այսինքն ընտրություններում իրանց ցուցակում օրինակ կարող ես լինել, թե չէ։ Չես կարող լինել։ Չեմ կարող լինել։ Բայց հետագայում ընդունենք, եթե ընդունենք, ես էլ եմ հայտնվում ազգային ժողովում ու իրենք էլ են հայտնվում ազգային ժողովում, հնարավոր է համագործակցություն Նիկոլ Փաշինյանին հեռացնելու առումով, օրինակ։ Ես դա չեմ բացառի։ Ըստ քեզ Նիկոլ Փաշինյանը միևնույն է, որպես իշխանություն հայտնվելու է ազգային ժողովում։
Ես համոզված եմ, որ նա վերարտադրվելու է, ինչքան էլ որ մարդիկ պատրանք ունենան, ասեն, որ չէ, ձև չկա, իրեն բան չեն անելու, ձայն չեն տալու, ինքը չի ընտրվելու, բայց ես պատրանքներ չունեմ, ինքը ընտրվելու։ Այ խնդիրը այն է, որ գոնե այնպես անենք, որ ինքը մեծամասնություն չկարողանա կազմել ու հետագայում հարցը լուծենք։ Ես մաղթում եմ, որպեսզի քո նպատակները իրականանան, քո ազնիվ նպատակները։ Շնորհակալություն, որ համաձայնվեցիր եկար եւ դիմում եմ մեր դիտողներին, հարգելիներս, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, աջակցեք Patreon համակարգում, եթե ուզում եք, որ պահպանենք եւ ել ավելի զարգացնենք այս չեզոք եւ իրականում անկախ հարթակը։ Շնորհակալություն եմ հայտնում մեր հովանավորներին, Ֆրեպերի սրճարանին եւ Ֆինապ հաշվապահական ընկերությանը։ Այն բիզնես կազմակերպությունները, ովքեր կցանկանան հովանավոր դառնալ մեր հաղորդմանը, կարող են զանգահարել նշված հեռախոսահամարին։ Շնորհակալություն, կհանդիպենք։ Ցտեսություն։